իրենց ուրեմն հնարավորություն էր տրված դյուրին կերպով աշխատել Ջավախքում հայ երիտասարդների հետ։ Բնականաբար Արսեն Խառատյանը վես անձը, որը ԱՄՆ քաղաքացի էր, եւ բնականաբար այդտեղ կասկած չկա, որ եկավ Սփյուռքի գլխավոր հանձնակատար դարձավ, այդ կենտրոնական հետախուզական վարչության մաղերով անցած է, թե այնտեղ այդ մաղերի արդյունքում ինչ կարգավիճակ է ձեռք բերել, ես չգիտեմ։ Բայց փաստը մնում է փաստ, որ այս երկու անձինք, ես դրա մասին գիտեմ, բավականին դյուրին կերպով աշխատում են մեր հայ երիտասարդների հետ։ Հիմա ոնց կարող է թեմակալ առաջնորդը, եթե այլ կեցվածք ունի, ասենք Սաակաշվիլի իշխանության դեմ, հա, այսպես ասենք, արևմտյան արժեքների դեմ, թույլ տա այդ անձանց դյուրին կերպով, ասենք, աշխատանքային մեծ գործունեություն ծավալել, այդ թվում ես նկարներ եմ տեսել Վազգեն Միրզախանյան Սրբազանի հետ այդ անձանց, հա։ Դեռ այն ժամանակ, որից է մեկը ոչ գլխավոր խորհրդական է, ոչ էլ Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատար։